Hanen hoš je vort vo je fok funser po amen. Ճիշտը որ ասեմ, որ այսօր այդ մեծ տոնը չլներ, կարիք էլ չկար քարոշչության, որովհետև ամեն բան որպես աղոթաժողով լրացավ, բայց ես մի քանի բան ուզում եմ ձեր հետ կիսվեմ այս մեծ տոնի առիթով. Տոնը կոչվում է Սուրբ Խաչ կամ վերացումը Սուրբ Խաչի, հայերեն ասած բարձրացումը Սուրբ Խաչի. Ուրեմն մի քանի դեպքեր են կցված այս տոնին, ամենամեծ դեպքը սա Հակոբոս առաքյալը, որ Երուսաղեմ Պետրոսից հետո ամբողջ եկեղեցու գլուխն էր, սա բարձրացնում է խաչը և ասում խաչի քո երկիր պագանեմք Քրիստոս։ Բայց եկեղեցուն թերթվածքը շատ հետաքրքիր է, կաշխատեմ շատ կարճ, որպեսզի ձեր թանկագին ժամանակը չխլեմ և այսօրվա տոնը ամփոփ ձեզ ներկայացնեմ։ Դեպքը, որ հիշատակում է, շատ պարզ է ավետարանի մեջ, այսօրվա հիմնական եկեղեցուն թերցումը, որ կոչվում է Ճաշու ավետարան։ Ինչպես Մովսեսը անապատի մեջ օձը բարձրացրեց, այդպես էլ պետք է մարդու որդին բարձրացվի, որպեսի նրան ամեն հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև այնպես Աստված սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որ ով նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխար, որ աշխարը դատի, այլ որ աշխարը նրանով փրկվի, նա ով հավատում է Քրիստոսին, պիտի չդատապարտվի, և ով նրան չի հավատում, արդեն իսկ դատապարտված է, որովհետև չհավատաց Աստծո միածին որդու անվանը։ Եվ այս է դատաստանը, լույսն աշխարհ եկավ, մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չար էին, քանի որ ամեն մեկը, որ չար է գործում, ատում է լույսը, և լույսի մոտ չի գալիս, որպեսի իր արարքները չհանդիմանվեն։ Իսկ ով ճշմարտությունն է անում, լույսին է գալիս, որպեսի իր արարքները հայտնի լինեն, թե դրանք Աստծով են կատարվել։ Դեպքը, որ Հիսուսը հիշում է, շատ հասարակ մի դեպք էր։ Այս հրեաները դուրս էին եկել Եգիպտոսի գերությունից, մեծ հրաշքներով, զորություններով, հիմա պտտվում էին անապատի մեջ, որպեսի գնան Աստծո խոստացյալ երկիրը։ Եվ սրանք տեսնում էին, որ շրջապատի մեջ լիքը օձեր, խայթող կարիճներ, տարբեր տեսակի բաներ կան, որ անապատում շատ են հանդիպում, բայց սրանք իրանց չէին կծում, փախնում էին։ Մի օր, երբ որ սրանք մեղք գործեցին Աստծո դեմ, ուղակի Աստծո դեմ հանդիման, մեկեր տեսան հենց այդ օրը, այդ օձերը, այդ կարիճները, այդ խայթող բաները հարձակվեցին իրենց, սկսեցին ուտել, կծել և շատերը մահացան։ Սրանց բանականությունը խամրած չէր, սրանց միտքը ապականված չէր։ Եվ սրանք հասկացան, որ իրենք են մեղավորը, ոչ թե օձն է մեղավոր, որ գալիս է իրան կծի, հապա Աստծո պահպանությունից զրկվել են։ Եվ Աստծո խոսքը Հիսուսը հիշեցնում է, ասում է, ինչպես Մովսեսը, ինչպես։ Սրանք եկան Մովսեսի ոտքերը ընկան, ասին, մեղ գործեցինք Աստծո առջև, ինչ կլնի, մեզ ամեն փորձությունից ես ազատի, մի աղոտ քարա թող մի ճար լինի, մի բժշկություն լինի մեր համար, որովհետև շատերը մահանում են։ Եվ Մովսեսը Աստծոն աղոտ քարեց։ Երբեմն և շատ հաճախ Աստված մեր աղոտքներին պատասխանում է ոչ թե տրամաբանական եզրահանգումներով, ոչ թե փորձառության կուտակումով, հապա իր ուզածի պես։ Հիսուսն ասում է, ինչպես Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, ինչպես բարձրացրեց, Աստծո խորհրդով։
Աստված Մովսեսին ասեց մի փայտ վերցրու։ Փայտի վրա մի հատ պղնձե օձ։ Ով որ օձին նայի կփրկվի։ Աշխարհում ավելի անտրամաբանական բժշկություն դժվար է գտնելը։ Եվ ես ձեզ ասեմ, որ շատերը մեռան եւ չկարողացան մի հատ նայեն։ Ասեն, «Էս ի՞նչ բժշկություն է»։ Մենք գիտես ինչ արհեստավորներ ու բժիշկներ ունենք, որովհետև հանճար ու տաղանդ են։ Ինչպես Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, ինչպես բարձրացրեց Մովսեսը Աստծո հրահանգով, Աստծո կարգադրությամբ բարձրացրեց օձը, պղնձե օձ, որի մեջ թույն չկար, որը նման էր օձերին, ճիշտ Աստված այդ նույն ձևով մարդկության փրկության միջոց տվեց, Հիսուս Քրիստոսը խաչի վրա բարձրացած, եւ Աստված ցանկացած մարդու, ովքեր մոտենում են Քրիստոսի խաչին, ովքեր հավատում են այդ խաչին, ովքեր հավատում են Աստծո միածին որդու անվանը, նրանց բոլոր մեղքերը ներում է, չհիշելու պայմանով ներում է, եւ նրանց Աստծո զավակներ լինելու իշխանություն է տալիս։ Ինչպես Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, ինչպես բարձրացրեց Աստծո կարգադրությամբ, Աստծո հրամանով, եւ Հիսուսը իր մասին ասում էր, Աստված ինձ իշխանություն է տվել իմ կյանքը դնելու եւ իմ կյանքը նորից առնելու։ Խաչի վերացման էստոնի հիմնական էությունը այս է։ Մենք բոլորս հավատում ենք խաչալ Հիսուսին, մարդկա շատ, մարդկա քիչ, դա Աստծո համար հեչ կարևոր էական նշանակություն չունի։ Մենք երբեմն խաչ ենք գցում, մեր վիզը շատ լավ ենք անում, մենք բոլորս մեր տները խաչի նշանն ենք կախում, շատ ճիշտ ենք անում, բայց այսօրվա տոնը մի ուրիշ պատգամ է իր մեջ պարունակում։ Խաչը պիտի սրտիտ մեջ բարձրանա, խաչալ Հիսուսը պիտի քո թագավորը, քո Տերը, քո Աստվածը լինի, նրա ասածից զատ բաները, դուրս բաները այլևս պիտի չանես, նրան պիտի խոնարհվես, երկրպագես, սիրես ու պաշտես։ Մի փոքր ուզում եմ այս մասին խոսամ մի քանի րոպե։ Հիսուսի արյունը գնում է մեզ, առնում է մեզ այս աշխարից, այս ամեն բանից և դարձնում Աստծո սեփականը։ Մենք Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյամբ գնված ենք։ Եվ սա մեզ իշխանություն է տալիս, ինչպես կարդացինք, դատապարտության չգալ, եթե հավատարիմ գտնվենք, եթե Աստծո ուզած ճամփեքով ընթանանք, մենք դատապարտությունից ազատ ենք լինելու։ Հիսուսի հավատքը այս բանը մեզ տալիս է։ Ես որ նոր էի դարձ եկել, ախ ասում էի, Հիսուսը հիմա որ գար, մենք հայ ժողովուրդը քրիստոնյա ենք, կընդունեինք իրան, կպաշտեինք, հետո է որ մի քիչ հասունացա, ով սպանեց Հիսուսին? Աշխարհը։ Դրա համար Աստված ասում է, ջահել ես, նոր ես դարձ եկել, նոր ես ուզում քրիստոնյա դառնալ, մի սիրի աշխարհը, եւ ինչ որ աշխարհի մեջ կա, աշխարհի մեջ բաներ կան, որ բոլոր այդ բաները Աստծո հետ թշնամություն են, նրանք մեզ հեռացնում են Աստծուց, նրանք մեզ զատում են, բաժանում են Աստծուց եւ միացնում չար ուժերին։ Մի օր հաղորդության այդ խորհրդի հաստատում ժամանակ ես հուդան շատ էր մտածում Հիսուսի մասին, բայց վատ բաներ էր անում։ Հիսուսը գանձանակը հուդային էր տվել, եվ ես շատ կարևոր պարտականություն է եկեղեցու մեջ, եվ ես գրված է, որ հուդան ինչ գցում էին, նախ ինքն էր վերցնում, այսինքն վրից վերցնում էր, եվ Հիսուսը հաղորդության ժամանակ բաներ խոսեց, ես հուդան ասեց, ես ինչ ասում, ինչ մեռնել, ինչ մահվան դատապարտվել եւ այլն, եւ չարը
մի պահից սկսեց մտնել, մտավ նրա մեջ։ Մենք ուզենք թե չուզենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ սատանակը։ Ինձ ասում են, դու ինչ գիտես, ես շատ լավ գիտեմ, ես անաստված տղա եմ եղել, դարձ եմ եկել, երրորդ թե չորրորդ օրը հսկա մի հատ այդպես չարին հանդիպեցի և տեսա, որ մի վարկյան, եթե Աստծո պահպանությունը չլինի, ես կկորսվեմ։ Մի դեպք ուզում եմ պատմեմ, որպես այսօրվա խորհրդի նշան։ Ես որ դարձ եկա, մեր եղբայրները ասում են, մենք պահպանված ենք Աստծո զորությունով։ Մի օր Բեռնատարով տեղ ենք գնում, լիքը մարդ կար ավտոյի մեջ, Երևանի կենտրոնում էինք, և ես տեսա, որ այդ Աստծո պահպանիչ զորությունը գնաց, հենց էդի տեսա, մի քանի վարկյան հետո վթար եղավ։ Վթարը լավ եղավ, վնաս քիչ եղավ, մենակ ավտոն ջարդվեց, բայց հարցը ինչ էր, դուք ասում ա, պահպանված եք Աստծո զորությունով, ուրեմն այս աշխարը, չար աշխարը, մեզ չար բաներ ա սովորացնում, ոնց որ մեր քույրը ասեց, մեզ սովորացնում ա իշխել, ղեկավարել, խփել, սպանել, ես գողանալ և այլն, սուտ ասել և զանազան բաներ, ծնողներին անհնազանդ լինել և զանազան ուրիշ բաներ, որոնք շատ էական են։ Եվ բայց մենք տեսնում ենք Աստծո մի զորությունը, այս զորությունը մեզ պահպանում ա աշխարհի հարձակումներից, դևերի ոտնձգություններից, չարի ամեն տեսակ նենգավորվաներից։ Հաջորդը շատ ուզում եմ կենտրոնանանք սրա վրա, որ մեղքը օբյեկտիվ իրականությունը, օրինակ մարդ կա չի ավատում, որ մեղք գոյություն ունի, ավատաս չի ավատաս, դու սուտ ես խոսում։ Մենք երբեմն սուտ խոսում ենք, մեզ շահավետ ա, որ սուտ խոսանք, բայց 90% եթե ուշադրություն եք դարձել, մեր ստերը ուղակի մեզ վնաս են, կարայինք չխոսենք։ Աստված գալիս ա մեր մեջ, բնակությունը հաստատում, եթե մենք թույլ ենք տալի, որ խաչը բարձրանա մեր մեջ, Աստված զորություն ա տալի մեղքի, աշխարհի և չար զորությունների հանդեպ։ Տերը այսպես հավատալու, ընդանալու մեզ շնորհ պարգևի։ Մենք ողջունում ենք Վարդան եղբայր ձեր գործակիցների հետ, դուք տքնաջան աշխատել եք այս ամառվա ընթացքում, հիմա մի բան կա, որ մեր երիտասարդների ջահելներից է կապված, մենք կարող ենք շատ, մարդիկ կարող են տարբեր բաների ազդեցության տակ դարձի գալ, բայց հարկավոր է, որ այդ կյանքը գիտակցականորեն հանձնվեն Հիսուսի ու շարունակեն։ Տերը թող ողորմություն ու շնորհ կանի այս բանի համար, ոտքի կանգնենք, այս բանի համար աղոթենք։